Deloitte և Touche-ը խորհրդատվական ընկերությունը հիմնավորված է համարել հոսանքի սակագինը 6.93 դրամով բարձրացնելու վերաբերյալ ՀՑԿՀ-ի որոշումը։ Ընկերությունը ներկայացրել է պետության կարիքների համար էներգետիկայի բնագավառում կարգավորման խորհրդատվական ծառայության փուլի առաջին հաշվետվությունը։ Այն բոլոր փաստարկները, որը որ կառավարությունը տարատեսակ խոսափողերով շրջանառում էր, այս ստեղ ոնց որ հավաքագրված ներկայացված լինի։ Փաստաթղթին ծանոթանալուց հետո տնտեսագետը եկել է այն եզրահանգման, որ գործ ունենք խորհրդատվական ընկերության կողմից կատարված ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի հետ։ Խորհրդատուն հնարավորինս պետք է ձերծ մնա որևէ կարգի քաղաքական տեքստեր ներկայացնելուց հետո, նայում ես առաջի փուլի մեջ գրված է, որ ցուցարները պահանջում էին ընդհուպ միջև հրաժարական եւ այլն։ Նման նախադասությունների օգտագործումը նմանատիպ հաշվետվություններում նաեւ որոշակյորեն վնասում է հենց այդ կազմակերպության հեղինակությունը։ Նրա համոզմամբ իշխանությունների կողմից սխալ քայլ էր հեծում աուդիտի եւ ՀՑԿ-ում խորհրդատվություն իրականացնելու համար 230 հազարական դոլար գումար ծախսելը։ Նրանք հասարակության հետ խոսելու այլ ելք պետք է փնտրեին։ Վստահությունը հանրության փողերով տվյալ դեպքում, քանի որ պետ բյուջեից ենք մենք վճարել սա, բարձրացնելու համար ոչ թե դրսից մարդ են կանչում, այլ փորձում են հանրությանը բերել փաստարկներով ներկայացնել, ապացուցել, այլ ոչ թե խուսափում են որևէ կարգի բանավեճներից։ Տնտեսագետը կասկածներ ունի, որ ՀՑԿ-ում կատարված խորհրդատվությունն իրականացվել է ոչ թե արկաթերություններին հայտ բերելու, այլ հատուկ Հայաստան էլեկտրական ցանցեր ընկերությունը ռուսական մեկ այլ ընկերության վաճառելու համար։ Իր այս տեսակետի համար հիմք է ծառայել ներկայացված հաշվետվության հայերեն և ռուսերեն լինելու հանգամանքը։ Ռուսա, ռուս ծագումնաբանություն կամ ռուսերին տիրապետող ներդրողի համար է իրականացվել, որպեսզի եւս մեկ անգամ հավաստիացվի, որ ինչպիսին կարող է լինել զարգացման հեռանկարները, հա, այսինքն որպեսզի նա էլ իր համար արդեն հասկանա եւ այլն եւ այլն, որովհետեւ այդ ռուսերենի կոնտեքստը այլ բացատրություն չի կարող ունենալ։ Օրվա վերջում հայտնի դարձավ, որ Տաշիր խումն ու Ինտերրաո ընկերությունը Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության արկու վաճառքի վերաբերյալ պայմանագիր են ստորագրել։ Գործարքն արդեն արժանացել է Հայաստանի կառավարության կողմից և կավարտվի ՀՑԿ-ի որոշումից հետո։